Հայաստանը ճանաչված չէ ինչքան էլ որ մենք խոսում ենք, Հայաստանը չեն ճանաչում որպես տեխնոլոգիական երկիր։ Ներկա վիճակը ինչ ունենք։ Ներկա վիճակը ասեմ ձեզ, որ իդեալական հող է արագ զարգացման համար։ Քանի որ այս տեխնոլոգիական մարտիկ շատ իրենք ամբիցիոզ են շատ դրական իմաստով եւ տեսլական ունեն եւ փորձում են միշտ ինչ որ նոր բան անել, ամեն մեկի իր ուղությամբ Սփյուռքի եւ տեղական տաղանդը ամեն ինչը օգտագործելով ստեղծել է իր փոքրիկ ուրույն անկյունը եւ մենք ունենք տասնյակ, նույնիսկ շատ բաներ կա, որ այս սլայդի վրա չկա, ուղղակի տեղ չկար, այսպիսի կազմակերպություններ, ինկուբատորներ, իվենտներ, ստարտափ սամիտներ եւ այլն եւ այլն եւ շատ լավ է, որ սա ունենք։ Այնուամենայնիվ, այնինչ մենք ունենք, ես կուզենայի նկարագրել այս սլայդով եւ դրա անունը դնել առողջ կանաչ խոտածածկույթ։ Առողջ կանաչ պինդ արմատակալած, այնուամենայնիվ խոտածածկույթ։ Եվ եթե պետությունը շարունակի գնալ այն ճանապարհով, ինչ որ գնում էր մինչև հիմա, ամենաշատը մենք կարող ենք ունենալ մի քիչ ավելի բարձր խոտածածկույթ։ Բայց մենք կարիք ունենք որակական փոփոխության։ Մեզ պետքա անտառ։ Ես ձեզ մի հատ օրինակ եմ ուզում բերեմ։ Ուրեմն Էստոնիայի համբավը ամբողջ աշխարհում հայտնի է, որովհետև իրենք ունեն Skype։ Մի ընկերություն, մի քանի միլիարդանոց, մի ընկերություն, իրենց հանեց աշխարհի ամենաբարձր տեղը։ Ես համոզված եմ, որ մենք ճիշտ էկոսիստեմա սարքելու դեպքում կունենանք տասնյակ միլիարդավոր միլիարդանոց ընկերություններ, եւ դա կլինի այս անտառը։ Եվ այդ դեպքում պետության դերը կմինիմիզանա։ Եվ այդ ճանապարհով են գնացել բազմաթիվ պետություններ, այդ թվում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Բայց այս փուլում մենք կանաչից դեպի անտառ անցնելու խնդիր ունենք եւ հստակ պլան պետք է ունենանք, թե դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ պետությունը այլևս չպետք է լինի հետևողի դերում։ Պետությունը պետք է լինի առաջնորդողի դերում եւ առաջնորդություն պետք է վերցնի իր վրա։ 5-4 ուղղություն ենք վերցրել արհեստական բանականության, բլոկչեյնի, կիբերանվտանգության եւ կիսահաղորդիչների, նաեւ հաշվի առնելով Հայաստանի միջավայրը բարձր տեխնոլոգիական, որոնց կիրառության ոլորտներն են հիմնականում ռազմական արդյունաբերություն, իրերի ինտերնետ, ուրեմն 5G կապի տեխնոլոգիաներ, մեքենաշինություն, ռոբոտաշինություն, առողջապահություն։ Այս ուղղություններով մենք կատարելու ենք հստակ եւ կոնկրետ ինվեստիցիաներ, եւ էկոհամակարգը հիմնականում դրա համար է հատկացված լինելու։ Ուրեմն, որոնք են առաջնահերթ պետության համար։ Այն որ գրածա ոչ, դա չի նշանակում, որ վատ բան են անում այդ մարդիկ։ Դա նշանակում է ուղղակի, որ մենք ֆինանսական եւ ռեսուրսների ուղղությունը չենք դնելու այդ ուղղության վրա, որը միտված է տեղական շուկայում, ինչ որ ծրագրային ապահովման կամ սովորական հաջողության վրա։ Ինչպես գիտեք, մենք տենց բան ունենք, յոլա ենք գնում ու վսյո։ Իսկ այն յոլա գնացողներին մենք չենք ինտենսիվ չենք աջակցելու։ Ինտենսիվ աջակցելու ենք առաջնահերթ են բերված ուղություններով ինվեստիցիա անողներին, կտրուկ աճելու ցանկություն ունեցողներին, որը շատ հիմա այդքան էլ շատ չենք հանդիպում, որ մարդը չի ուզում գիշերներ ուզումա չքնի եւ ուժեղ ոչ թե ինքը իր համար զարգացման պլան ունի, այլ պլան ունի, որ 1000 հոկանոց ընկերություն ստեղծի։ Գլոբալ շուկաները գրավելու ցանկություն ունեցող ընկերությունները եւ այնպիսի product ունեցող, որը փոխում է աշխարհը, օրինակ կնոպոչնի Nokia-ից անցում smartphone-ի։ Սա disruption-ն է կոչվում, ոնց որ ասում են միջազգային, շեղում տեխնոլոգիական, կամ սովորական մեքենաշինությունից, ասենք Tesla։ Tesla չկա ոչ մշակույթ, ոչ բան, ոչ էլ մարդիկ ընդհանրապես մտածում էին, որ Mercedes-ին կարելի է հաղթել, բայց մեկ էլ հանկարծ Tesla է ստեղծում։ Սա տեխնոլոգիական կտրուկ բան է, փոփոխություն է, որը ի դեպ հենց նորարարության հիմքում է դրած եւ հենց բարձր տեխնոլոգիաները այդ ուղությամբ են զարգանում։ Այսպիսով Հայաստանը նույնպես պետք է ունենա ամբիցիա, շատ լուրջ, եւ այսօր ես ուզում եմ դրա մասին հայտարարել։ Մենք ունենք նպատակ դառնալ առաջատարը այս ուղություններով եւ նշված կիրառություններով։ Ուրեմն, վերջին 6 ամիսների հաշվետվությունն եմ ուզում անել այսքանով, ուշ համանապակ ենք բարձր տեխնոլոգիաների մասը։ Մենք 2 նոր ընկերություն ենք բերել Հայաստան, նպաստել ենք, որ գան, ընդհանուր 30 միլիոն ներդրում պետք է անեն, 70 նոր աշխատատեղ ստեղծեն, դրանք հայկական ծագման ընկերություններ են Ամերիկայից, մեր վերջին այցելության արդյունքներն են։ Google Merchant Account-ը դա մի մեխանիզմ է, որը երկրի ընկերություններին թույլ է տալիս Google Store-ով վաճառքներ անել, որը չկար, հիմա արդեն կա Հայաստանում։
Ուրեմն ստարտափերին հարկային արտոնություն տալու նոր օրինակիցն ենք թափ տվել, այսինքն նախորդի շարունակությունն է սա, բայց ավելի արդիականացված եւ նաեւ հնարավորություն ենք տալիս դրսից եկող ընկերություններին, որոնք նոր են սկսում Հայաստանում տալ այդ արտոնությունը։ Ուրեմն տրամադրվել է 2 միլիարդ դրամ համաշխարհային տեղեկատվական կոնգրես Հայաստանում անցկացնելու համար։ 3 հայկական ստարտափ ընկերություններ ստացել են ավելի քան 5 միլիոն դոլար ներդրումներ եւ ոլորտի ընկերությունների 20% շրջանառության աճում ենք։ Հիմնական ծրագրերը, որոնք կուզենայի նշել, դա ազգային վենչուրային ներդրումային ֆոնդի ստեղծումն է, ինժեներական քաղաքի ծրագրի իրագործումը, շատ հետևողական ենք լինելու այս պրոյեկտների նկատմամբ, մարզերում տեխնոպարկերի աջակցություն, ուրեմն հարկային արտոնություններ ստարտափերին, արդեն նշեցի, դրամաշնորային նոր ծրագրեր, որովհետև երբ որ մարդուն ասում են գնա ռիսկ վերցրու, նաև պետք է պետությունը մասնակցի այդ ռիսկը վերցնելուն, մենք կարծում ենք, որ դա դրամաշնորային ծրագրերով պետք է լինի կոնկրետ բարձր տեխնոլոգիական ոլորտում, ինժեներական գիտահետազոտական ծրագրերի ֆինանսավորում, այդ թվում ռազմաարդյունաբերական ուղղություններով, մենք պաշտպանության նախարարության հետ նույնպես համագործակցում ենք այս ուղղությամբ եւ իհարկե կրթության գիտության նախարարության, միջազգային սամիտների կոնգրեսների անցկացում ենք փորձելու, ինչքան հնարավոր է բերել Հայաստան, բացի World IT Congress-ից, եւ միջազգային ընկերությունների ներգրավման վերաբերյալ լուրջ մարտավարություն ենք մշակում եւ դա իրագործելու ենք։ Այսպիսով, վերջին սլայդն է սա, 5 միլիոնին հասնելու ճանապարհը։ Մենք, ուրեմն, 60 թվականից 90 թվականը, եթե նույն տեմպով շարունակենք, 19 թվականից մինչև 2050 թվականը, նույն տեմպով, ոչ թե արագացված, մենք ունենանք 5 միլիոն բնակչություն 2050 թվականին։ Սա մեր պլանն է, որը բարձր տեխնոլոգիական արդյունաբերությունը զարգացնելու հետ համատեղ եւ ներգաղթ ապահովելու մեխանիզմով մենք ունենալու ենք ջանք ու եռանդ չենք խնայելու սրան հասնելու համար։ Այսպիսով միացեք այս շարժմանը 5 միլիոն 2050 թվականին։